Մեկնարկել է տարածաշրջանի ամենախոշոր տեխնոլոգիական դիջիթեք ցուցահանդեսը, ինչին թիմը կրկին ներկայացավ ընկերությունների խմբով, որի մասնակիցներին համախմբում է նոր արար գաղափարներ կյանքի կոչելու և սեփական երկրի տնտեսության աճի վրա ազդելու մեծ ցանկությունը։ Մենք չենք կարող չլինել դիջիթեքում, որովհետև մենք այն թվային տելեկոմն ենք, որը միշտ ուզում է բացել իր դռները փոխ համագործակցության։ Եվ այդ իսկ պատճառով մենք այսօր տելեկոմով չենք միայն հանդես գալի, այլ թիմ ընկերությունների խմբով, թվային լուծումներով, դա թիմ Pay-ն է, թիմ Energy-ն է, payment լուծումներն են, այս վճարահաշվարկային մի շարք ավել լուծումներ և cloud խաղերի լուծումներով, այսինքն մենք հարթակ ենք, որը հնարավորություն է ընձեռում մի շարք թվային ծառայություններ ստանալ մեր բաժանորդներին։ Թիմ ընկերությունների խմբի ամենախոշոր թիմ Telecom Armenia-ն նոր սերնդի օպտիկամարաթելային ցանցի Wi-Fi 7 ծածկույթում ապահովում է մինչև 2000 մեգաբիթ վարկյան արագություն։ Ընկերությունը նաև ներկայացնում է զվարճանքային Cosmo Box-ը, որը փոխարինելով ավանդական TV սարքը հեռուստացույցը դարձնում է խաղային, առաջարկելով մոտ 1800 խաղ։ Team Systems-ի լուծումները ստեղծում են միջավայր, որտեղ խելացի տան սարքավորումներն ու տեխնոլոգիաները գործում են աննկատ, բայց արդյունավետ։ Որպես տեխնոլոգիական ընկերությունների խումբ, այս եզակի միջոցառումից թիմն անմասն մնալ չէր կարող, թե որպես աջակից, թե մասնակից։ Խոսելով DigiTech-ի կարևորության մասին, նշում է թիմ ընկերությունների խմբի համահիմնադիր Հայկ Եսայանը. Cloud gaming-ը հենց Telecom-ի բաժանորդները կարողանում են թվային խաղեր ունենալ մեր set-top box-երը, այսինքն հեռուստատեսային սարքերը տրանսֆորմանում են խաղային PlayStation-ի, Xbox-ի, կարելի ասել, եւ առանց հավելյալ գնման set-top box-ի, ից բացի, այսինքն PlayStation գնելու երեխաները կարող են խաղերով զբաղվել։ Եվ մի շարք այլ լուծումներով այս տարի մենք հանդես ենք եկել։ Team Pay ընկերությունը ներկայացնում է էլեկտրոնային դրամապանակը, հավելված, որն իր պարզ և հարմար ինտերֆեյսի միջոցով թույլ է տալիս օգտատերերին պլանավորել և կատարել ավտոմատ վճարումներ։ Team ընկերությունների խմբին են պատկանում նաև Team Solutions և Team Energy նախագծերը, մարդկանց կյանքն էլ ավելի հեշտացնելու և հարմարավետ դարձնելու համար։ Team Telecom Armenia-ն, որպես DigiTech-ի գլխավոր տեխնոլոգիական գործընկեր, այցելուներին ու մասնակիցներին ապահովում է ոչ միայն ինտերնետային, այլև տրանսպորտային կապով հանրապետության հրապարակից դեպի DigiTech։ Team Telecom Armenia-ն, որպես DigiTech-ի գլխավոր տեխնոլոգիական գործընկեր, այցելուներին ու մասնակիցներին ապահովում է ոչ միայն ինտերնետային, այլև տրանսպորտային կապով հանրապետության հրապարակից դեպի DigiTech։ Ցուցահանդեսը բաց է մինչև հոկտեմբերի 6-ը։ Ալիսա Մալխոնյան, Հարութապրեսյան, Երկիրն այսօր։